տաստանում իր հեղափոխ չուն չեն հանում։ Եթե մի մարդ մի անգամ մասնակցում է հեղափոխությանը, նա կարգին առաքինի մարդ է, երկրորդ անգամ մասնակցողը, վտանգավոր, իր համար, իր ընտանիքի համար, իր շրջապատի, իր պետության համար, իր ժողովրդի համար։ Այսօր Կարմիր գծով անցնում է մի բան, մի քանի բան է անցնում, բայց մի բանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել, որ ընդդիմությունը հիմնականում մեղադրում է կառավարությանը տարբեր տեղերում իր ասածը չանելու մեջ։ Բովանդակային զրույցը եկել է հասել է դրան, և ես իրոք զարմանում եմ, որ մեր գործընկերները կարծում են, որ կարելի է ենթադրենք 2018-ի ասած, 2020-ի ասած, 2021-ի ասած, 22 թվականի սեպտեմբերից հետո իրադարձությունների ասածը համեմատել իրար և փորձել ինչ-որ ձևով դրա շուրջ բան գեներացնել։ Այսինքն, բան չի փոխվել, պատերազմներ չեն եղել, սեպտեմբերյան հարձակումները չեն եղել, Հայաստանի Հանրապետության ներքաղաքական են գործընթացները չեն եղել, որը որ նաև դուք եք գեներացրել, և իրականությունը տենց պետք է զմրսված մնար, իրականությունը շատ արագ է այսօր զարգանում, և կառավարությունը այդ իրականության հետ հաշվի նստելու պարտավորություն ունի նախ և առաջ։ Հիմա, եթե տենց ենք վերցնում, իսկ ընդդիմությունը ինչ է խոսք տվել և ինչ է իր խոստումներից կատարել, ուզում եմ մի հատ գակ օրինակ բերեք, ասեք մենք օրինակ մեր նախընտրական ծրագրի ժամանակ, օրինակ պարոն Օհանյանը ասում էր, եթե մենք այն ժամանակ ընդդիմություն լինեինք, մենք SS քայլերը կձեռնարկեինք, երբ որ խոսքը գնում էր պատերազմի ժամանակվա ազգային ժողովի մասին։ Օրինակներ էիք բերում, կարող եք բացել նայել, բայց որևիցե բան դրանից տեղի չի ունենում։ Դուք դուրս եկաք փողոց, ասցիք մենք մեր օրակարգով կվերադառնանք, այնուամենայնիվ մենք այդ օրակարգը չենք տեսնում, եկեք ժողովրդական լեզվով ասած, ծուրը նստենք, դուզը խոսենք, որն է ձեր օրակարգը, ինչի եք եկել, ինչի եք եկել, չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, կգնաք ձեր ընտրողներին կպատասխանենք, ես չեմ մտնում այդ դաշտի մեջ, որտեղ ձեր ընտրողները, մեր ընտրողները բավականին տարբերվում են, և անդրադառնալով մեր գործընկերների ելույթներին, սկսեմ Արծվիկ Մինասյանի ասածից, որը նույնպես ասում է հրաժարական տվեք։ Պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, այդքան օրհասական է վիճակը, հրաժարական է պետք, նոր բան կա ասելու, դուք բոլորով հրաժարական տվեք և նոր ընտրություններ տեղի կունենա, բախի չեք հրաժարական տալիս, չեք կարողանում իրար մեջ պայմանավորվել, բախի հրաժարական չեք տալիս, օրակարգը չկա, ասելիքը դուք ձեր ասելիքը չեք արել, այն մեզ սպանելուց բռնած, ինչ ասես խոս տվեցիք մարդկանց, դավաճան ասեցիք, ինչ ասես ասեցիք, ինչ արեցիք դուք ձեր ասածից, որպես ընդդիմություն, ընդդիմությունը իշխանության մի մասն է, ինչ եք արել, Տիկին Գալստյան, պարոն Նազարյան, պարոն Օհանյան, հա, պարոն Դանիլյան, ինչ եք արել, ձեր խոստվածից, դուք մենք ինչ չենք արել, դուք մեզ մեղադրեցիք, հիմա ես ձեզ եմ այդ հարցը ուղում, լավ, ինչ է վիցը, Տիկին Կյուրեղանը, Տիկին Կյուրեղանը, ես շատ եմ ասում, որ Տիկին Կյուրեղանը ելույթ է ունենում, որտեղ իր ելույթները միշտ համընված են մի անիմաստ բանով, հիմնականում ասում է վերջում և գնում է, որ հանկարծակի իրեն չպատասխանեմ, բայց ես այնուամենայնիվ զարմացած եմ, որ Տիկին Կյուրեղանը հարց է տալիս առողջապահության նախարարին, ասում է, բայց եթե բժիշկը պրինտեր չունի կամ համակարգչով չի կարող օգտվել, ուրեմն այդ բժիշկը պետք է բժշկությամբ չզբաղվի, եթե 2024 թվականին ինքը չի կարողանում համակարգչից օգտվել, դա լուրջ պրոբլեմա, ուրեմն ինքը բժիշկ չի, եթե 2024 թվականին տենց բան կա, կամ ասում է, մեր բակում ինչ էին անում այդ ասացներին պարոն Միրզոյանին արձագանքելով, կարամ հիշացնեմ ինչ էին անում, գլուխը խփում էին զուգահեռ կոնքին, որ մեռնի, հիմնականում դաշնակցականի հետ այդպես դեպք է եղել, բա դրա մասին Գեղամ Մանուկյանը ասում ասում զինվորականները տարբեր շորերով են, դրանից մի քանի նախադասություն առաջ ասում է 5000 հոգուց 2000 քանիսն են հանձնել և այլ, բա դրա համար չեն կարողանում հանձնել, բա այդ բարեփոխումները հենց դրա մասին է, բայց ով ասեց, որ այդ բարեփոխումները, այդ քննությունը նրա համար է, որ 5000-ից 5000-ը հանձնեն, այդ դրա դենց հլեր չեն կանի այդ ամեն ինչը։ Աննա Գրիգորյանը ասում է հապկը, հապկին է պաշտպանում, բայց այդ հապկի այդ պաշտպանելու ժամանակ, բա այդ որ մեղադրում եք, ասում եք մտել այս ինչ տեղը, մտել այս ինչ տեղը, մտել այս ինչ տեղը, բա հապկին ի՞նչ եք ասում, որ դա հապկի տարածքն է, ասում եք, դուք պրոռուսական ընդդիմություն եք,
Ես կարամ ուրիշ բան ձեզնից մեջ բերեմ, երբ որ մեջ եք բերում իմ կամ պարոն Հովանիսյանի կողմից բռնությանը մոտ ինչ-որ բաներ, բա գնացել եք 10 հոգի Երևանի կենտրոնում գնդակահարած մարդու ցուցակով եկել եք ստեղ, դաշնակցականին ծեծով սպանած մարդու ցուցակով եկել եք ստեղ, ինձ կամ որևիցե մեկին մի կամ երկու ասած անզգուշ խոսքի համար մեղադրում եք, բարոյականությունից եք խոսում, երկու տարվա մեջ 3 քաղաքական ուժ եք փոխել, երկու տարվա մեջ 3 քաղաքական ուժ եք փոխել, նենց որ ով խոսա, դուք ձև արեք, որ չեք լսում։ Արտվիկ Մինասյանը ասում է, տարածքնել, հանձնել, բան, ով է խոսում, դա մերա, որդ է գնում եմ, որդ է կամերա եմ տնում, գնում մոտիկամ, ասում, ժողովուրդ ջան, տենց բան չկա, ասում, չի կարելի, օրենքը արգելում է, բացատրում եմ, ասում եմ, էլի գալիս են իրանց նարատիվը, փորձում են, տարածքնել, հանձնելը, ոչ մեկ չի կարա Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետրից տարածք հանձնի, ոչ մեկ դա չի քննարկում, չի քննարկվում։ Ես այդ հապկին, որ պաշտպանում եք կամ Ռուսաստանի այդ հարաբերություններից եք խոսում, տեսել եք ինչ ասում, մեկը վեր կացեք, խնդրում եմ հայ եք, վեր կացեք, ասեք, ասում է Ռուսաստանի ներկայացուցիչը, ասում է կոչ ենք անում Բաքվին և Երևանին այդ ագրեսիվ ռետորաբանությունը նվազեցնել, դուք սաղորը մեզ մեղադրում եք հակառակի մեջ, վերակենում մեր ու Բաքվի միջև հավասարության նշան է դնում։ Բա վեր կացեք այդ իշխանության հարց չի, վեր կացեք ասեք, ես ինչ ես ասում, վեր կացեք ասեք, ինչ եք ասում, տենց բան կա, մենք խաղաղության, էլ խաղաղության խաչմերուկ, էլ անդադ խաղաղություն, ասում եմ, մեկն ու մեկը ռիսկ չի անում բանասի։ Հիմա մի հատ ուրիշ հարց ունեմ, կամ են ՀՀԿ-ն, այդ ՀՀԿ-ը այդ 4.5 մարդը, որ չի գալիս, այս 54% հավաքածման խմբակը ու ստից ա խոսում, արա ով ստից խոսա, դուք ձեր սերժով, ստի արքայով, այն որ առաջի թռիչքը ես եմ անելու Ստեփանակերտ, Արմենիկումը, հլա արցրեք մեր ասելով ինչ եղավ այդ Արմենիկովը, 1999 թվականից սպասում ենք հյուսիս հարավը, ես այլևս չեմ հառաջադրվելու որպես վարչապետ, Սուտ բարը և Սերժ Սարգսյան բարը հոմանիշներ են Հայաստանի Հանրապետությունում, Սուտ բարը և Սերժ Սարգսյանը հոմանիշներ են, դրա պատճառով էլ իշխանությունը կորցրեց նաև, կամ որ Աննա Մկրտչյանը, գայս կոռուպցիայից է խոսում, 14 գույք հայտարարագրել է հայրը, 11 գույք, որից 6-ը անշարժ, 4-ը, 28 տարեկան է, մի անգամ ավականի է եղել, 6 անշարժ գույք, 4 հողամաս, մի շինություն, ինքն է հայտարարագրել, 14 գույք հայրը, որեն 4 հատ է քրեական գործ կոռուպցիայով, հեքել աստեղ կոռուպցիայից է խոսում, ասենք կամ այդ ստոր բանը, որ գայս մա հարյուրավոր գերիներ ունենք, չէ ասեց հարյուրավոր, գրել եմ մոտս, հարյուրավոր, այսինքն մեկ հարյուրից ավել, հիմա այդ խեշ մարդկանց էմոցիաների վրա խոսենք, հիմա որ այդ մարդիկ վեր կենան գան, իրա մոտ, իրա գրասենյակ, եթե գործի լինում, ասեն, ընդամենը ասա, ինչ ինֆորմացիա ունես, կարողա մեր երեխան սաղա, կարողա ինչ-որ բանա պետք անել, ինչ ես տես բան ասում, ինչևից է, չեմ ուզում շարունակեմ, ամեն ինչ է պարզա, երես պաշտությունը ու իրանց ինչ մեղա, կամ այդ մանուկ, Տիգրան Աբրահամյանին շատ դրական են վերաբերում, ինքը պարկեշ տղա է, բայց գարիս ասմա տապալվել եք, ոտից գլուխ տապալված հազիվ են, որ բանով եկել 4.5 հոգով նստել եք սկիրարը նորմալ չեք խոսում, ձև եք անում, որ իրար չեք ճանաչում, հիմա բերանշ չբացեմ, ամեն ինչ չպատմեմ։ Վերջում ուզում եմ վարչապետի ելույթի հետ կապված մի փոքր անդրադարձ անել, այստեղ բանարի ասվեցին, որոնք շրջադարձային են, ելույթը մեծ էր, բովանդակալից էր և վստահ եմ, որ քաղ հանրությունը և մեր հասարակությունը այն կուսումնասիրի շատ ավելի խոր իմաստ, խորը ձևով և ակնհայտ է, որ դժվար է, ակնհայտ է, որ շրջադարձային ելույթ էր և մի կարևոր արձանագրում եմ ուզում անեմ, մենք պետք է ամեն ինչ անենք, պարոն վարչապետ, որ սխալները չկրկնենք, այո եկել է մեր սխալները սրբագրելու ժամանակ, նույն փոսը, նույն սխալը անընդհատ չենք կարողանել, առավելևս, որ այլընտրանք չունենք ուղղակի, շնորհակալություն։